Հանրապետության տարբեր մարզերից ուսուցիչներ են հավաքվել Սուրբ Էջմիածնի Գևորգյան ճեմարանում։ Եկել են մասնակցելու ուսուցիչների մրցույթի հանրապետական փուլին։ Բոլոր մասնակիցները հաղթահարել են նախընթաց փուլերը և լավագույնն են ճանաչվել իրենց մարզերում։ Արդեն 10 տարի շարունակ Գարեգին II կաթողիկոսի օրհնությամբ Մայր Աթոռ Սուրբ Էջմիածինը և Կրթության ու Գիտության նախարարությունը կազմակերպում են առարկայական լավագույն ուսուցիչ մրցույթը։ Հայոց լեզու և գրականություն, Հայոց եկեղեցու պատմություն, ֆիզիկա, քիմիա, կենսաբանություն և դասվարություն։ Այս առարկաների ուսուցիչներն են մրցում լավագույն ուսուցիչ հաղթանակին արժանանալու համար։ Մշտապես եկեղեցին դպրոցի կողքին է եղել, կրթության կողքին է եղել, կրթության ջահագիրն է եղել և նպաստել է, որպեսզի կրթությունը և դաստիարակությունը դառնան առանցքային դերակատարում ունեցող մի դաստիարակության միջոց ընտանիքում։ Եվ անշուշտ մեր օրերում չէր կարող դա բացառություն կազմել։ Կարևոր է այնքանով, որ դու ինքդ քեզ կարողանաս արժևորել որպես ուսուցիչ, մեկ անգամ ևս քո կարողությունները վերանայես։ Ձեզ մաղթում եք, որ Աստված իմաստություն բարգևի, որ շարունակեք հավատարմորեն ձեր ծառայությունը։ Տարիների ընթացքում մրցույթի ձևաչափը, թեստերը և պայմանները տարբեր փոփոխությունների են ենթարկվել։ Այս տարվա հիմնական առանձնահատկությունն այն է, որ մրցույթի հանրապետական փուլն առաջին անգամ անցկացվում է Գևորգյան ճեմարանում։ Ուսուցիչները դասավանդում են, կարդացել են, լսել են և շատ լավ գիտեն Գևորգյան հոգևոր ճեմարանի ավանդույթը, այն հսկա հոգևոր լիցքը, որ տալիս է իր ժողովրդի կյանքում Գևորգյան հոգևոր ճեմարանը, և իրենց համար վստահ ենք, որ մի յուրահատուկ այսպես մթնոլորտի մեջ իրենց մրցույթին մասնակցությունը հանրապետական փուլի, իրենց համար նույն նոր լիցքեր պիտի հաղորդի և ոգևորիչ պիտի լինի։ Ես համարում եմ, որ սա բացի առարկայական, բացի մասնագիտական մրցույթից նաև ոգևոր երանգ ունի, որովհետև անկախ նրանց լեզու գրականություն, բնագիտական առարկայի մասնագետը, թե եկեղեցու պատմություն, միևնույն խորքում պիտի նաև ոգևոր մաքուր շերտեր լինեն։ 49 մասնակիցները 120 րոպեի ընթացքում պետք է կարողանան լրացնել գրավոր թեստերը։ Արդյունքը որոշիչ կլինի։ Մրցույթի ամփոփումն ու մրցանակների հանդիսավոր հանձնումը տեղի կունենա ուսումնական տարվա սկզբին Մայր Աթոռ Ս.Սուրբ Էջմիածնում։ Այդ ժամանակ էլ հաղթողները կարժանանան վեհապար հայրապետի օրհնությանը և պարգևներին։ Մարինե Քոչարյան, Մեսրոպ Ավետիսյան, Եկեղեցական կյանք։